Ինձ հաճախ ասում են, լավ հարսանիք ունենալու համար պետք է շատ գումար ծախսել։ Եկեք հասկանանք, ինչի վրա արժի խնայել։ Ռեստորան, երրորդ տաք ուտեստ։ Միանշանակ սահմանափակ բյուջեի դեպքում արժի հանել երրորդ տաք ուտեստը, իսկ հնարավորության դեպքում ընտրել ավելի հետաքրքիր տարբերակ։ Դեկորացիա։ Շատերը մեծ գումարներ են ծախսում ծաղիկների և դեկորացիայի վրա, բայց մարդիկ ուրիշ բաներ են ավելի շատ հիշում։ Գեղեցիկ դեկորացիա կարելի է անել նաև փոքր բյուջեով։ Կարող եք ի սկզբանե ընտրել գեղեցիկ սրահ, որտեղ առանձնապես դեկորացիայի կարիք չկա։ Տորթ։ Կարող եք ընտրել ավելի մատչելի տարբերակ։ Երեկոյի ավարտին, երբ բոլորը հագեցած են և գինովցած, տորթը հաճախ մնում է սեղաններին։ Իսկ ո՞ր դեպքերում է գումարը խնայելը հանցագործություն։ Սնունդ։ Անպայման համոզվեք, որ ռեստորանը ունի որակյալ սնունդ, աշխատում է բարձրորակ հումքով և ունի պրոֆեսիոնալ անձնակազմ։ Այս հարցում կօգնի նախնական դեգուստացիան։ Երաժշտություն, DJ, հանդիսավար։ Երբեք մի խնայեք բարձր տրամադրության վրա։ Այո, հենց դա է միջոցառման ուրախության հիմքը։ Երաժշտությունը ձեր միջոցառման կորիզն է։ Ընտրված DJ-ից, բենդից և երգիչներից է կախված ձեր միջոցառման ամբողջ մթնոլորտը։ Նկարահանում։ Կարծում եմ, կարիք չկա թվարկելու, թե ինչ կարող է լինել, եթե նկարահանող թիմը լինի ոչ պրոֆեսիոնալ։ Սա հիշողություն է ամբողջ կյանքի համար։ Լավ հարսանիքը գումարի մասին չէ, այլ խելամիտ առաջնահերթությունների և ճաշակի։